Լավրովը հայտարարեց, որ Միացյալ Նահանգներն ու Ֆրանսիան չգյալեն։ Հայտարարել Մինսկի խմբի համանախագահությունն ու չեն ցանկանում աշխատել Ռուսաստանի հետ։ Սա նշանակում է, որ համանախագահության ձևաչափը դե ֆակտո այլևս չկա, չի գործելու հետագայում։ Երևի այս հայտարարությունը անհրաժեշտ է դիտարկել ոչ միայն Հարավային Կովկասում շարունակող ճգնաժամային իրավիճակի շրջանակներում, այլ ընդլայնված ճգնաժամային իրավիճակի շրջանակներում և այն ռեժիմ ճգնաժամային ռեժիմի շրջանակներում, որի մեջ հայտվում է կամ իր մեջ դրել է, ոնց ուզում եք կարող եք ասել, Ռուսաստանը փետրվարի 24-ից հետո։ Պատճառները հիմա չեն քննարկում, դա ուրիշ հարցն է, բայց ճիշտ եք նշել, դե ֆակտո և որը տանում է մեզ նաև դեպի դե յուրեի կարգավիճակը, մենք շատ լավ հասկանում ենք, որ խումբը, որը ստեղծված է եղել դեռ 90-ական թվականներին, շարունակում է գոյություն ունենալ, և ըստ էության քննարկումները, որոնք տեղի են ունենալու, տեսակադորեն կամ տեղի են ունենում, ներառում են և համանախագահող երկրները, անհրաժեշտության դեպքում նաև այլ Մինսկի խմբի անդամպետություններ, ինչ վերաբերում է հայտարարությանը, մենք երևի կարող ենք փորձել մեկնաբանել, եթե Լավրովը իհարկե դրա կարիքը չունի, ներկայացնել դա հետևյալ կերպ. Հաշվի առնելով նաև հետագա ստացված արձագանքները ֆրանսիական և Միացյալ Նահանգների կողմից, որոնք ասել են, որ նրանք շարունակում են հանդես գալ որպես երկրներ, որոնց համար կարևորը Հարավային Կովկասում անվտանգությունը, կայունությունը և բարգավաճումը, և որոնց համար կարևորը Արցախյան խնդրի կարգավորումը, հաշվի առնելով երկու երկրների, իսկ Արցախը որպես երրորդ կողմ, ինչ որ մի իմաստով այս բոլոր կողմերի ներգրավվածությունը։ Լավրովյան հայտարարությունում մենք երևի կարդում ենք հետևյալ կերպ, որ չնայած Մինսկի խումբը դե յուրե գոյություն ունի և ոչ մեկը չի ազատ արձակել հետևյալ խումբը, ռուսաստանյան կողմի համար անհնարին է դարձել աշխատել ֆրանսիական և ամերիկյան համանախագահողների հետ, որովհետև վերջիններս ուղղակի ցանկություն չեն ցուցաբերում աշխատել ռուսական արդեն ոչ գործ ընկերների, ոչ ընկերների, ոչ գործակիցների հետ։ Այսինքն, նրանք չեն տեսնում ձևաչափը, որը նախկինում միշտ գոյություն է ունեցել, նույնիսկ այն ճգնաժամերի պայմաններում, որոնք առկա են եղել, այս ձևաչափը պահպանում է։ Իրավիճակի փոփոխությունից հետո մեկ կես ամսվա ընթացքում, հա, փետրվարյան 24 իրադարձություններից հետո նրանք չեն տեսնում հնարավորությունը աշխատել ռուսաստանյան կողմի հետ, հաշվի առնելով ընդհանուր իրավիճակ։ Այսինքն մենք հայտվում ենք, ինչ որ չեմ ուզում ասել, պատային իրավիճակի մեջ, երբ որ խումբը առկա է, առանձին երկկողմանի ձևով հնարավոր է աշխատել ռուսաստանյան, ֆրանսիական, ամերիկյան կողմերի հետ, բայց որպես մեկ միասնական կառույց, դե ֆակտո հաշվի առնելով արճակատումը, ըստ էության, որը մենք ունենում ենք այսօր, ըստ էության բացառվում է, որը բերում է այլ հարցերին, իսկ արդյոք համագործակցությունը այն երաչափ ու ձևաչափով, հա, Ադրբեջան, Հայաստան, Ռուսաստանը, որը սկսված է, ու բարդ հայտարությունց հետո, նոյեմբերյան 20 թվականի նոյեմբերյան հայտարությունց հետո հանդես է գալու որպես հիմքը կարգավիճակի համար, թե Ադրբեջանը ցանկություն կունենա տասնել այն նպատակին, որը նրանք դրել են բազմիցս, զերծնալ, վերացնել Մինսկի համանախագահողների ձևաչափը և գտնել այլ ձևաչափերը, բայց բոլոր դեպքերում մենք հասկանում ենք հետևյալը, դե յուրը կակբը մենք ունենք գոյություն ունեցող խումբը դե ֆակտո հաշվի առնելով անկախ մեր ցանկությունից ունենալ համագործակցությունը կամ պահպանել այս ձևաչափը, դե ֆակտո երկրները ըստ էության հրաժարվում են այսօր աշխատել ռուսաստանյան կողմի հետ, և մենք պետք է գտնենք նոր մոդուսները, որտեղ հնարավոր կլինի քննարկել և օգուտ ստանալ իրավիճակից։ Լավրովի հայտարարությունից հետո Մինսկի խմբի ֆրանսիացի համանախագահ Բրիս Ռոքֆոն Հայաստան այցելեց։ Ինչ մեսիջ է սրանով հղում Ֆրանսիան, որ Մինսկի խումբը գոյություն ունի և որ Փարիզը պատրաստ է շարունակել աշխատանքը այդ ձևաչափում։ Որոշ չափով փորձեցինք արձագանքել ոչ միայն ֆրանսիական, այլ նաև ամերիկյան դիրքորոշմանը համանախագահների աշխատանքին, որտեղ ըստ էության մենք տեսականորեն հասկանում ենք, որ Մինսկի խմբի պահպանվում է,
եւ միացյալ նահանգները եւ ֆրանսիական կողմը ըստ էության հայտարարում են որ նրանք պատրաստ են որոնել ուղիները կարգավորման համար, բայց նրանք պատրաստ չեն աշխատել կամ անել դա ռուսաստանյան կողմի հետ, իսկ միասին դժվար է ասել դիվա պարագայում, որը դե ֆակտո նշանակում որ համանախագահողների ձևաչափը խախտված է արկա ըստ էության Մինսկի խմբի առանձին համանախագահողների առանձին դիրքորոշումները եւ արկա է Ադրբեջանի եւ Հայաստանի քաղաքական իշխանությունների քաղաքական դիրքորոշումների խնդիրը, ում հետ նրանք ուզում են աշխատել խնդրի կարգավորման համար։ Այսինքն ֆորմալ իմաստով նորից անդրադառնալով ֆորմալ եւ ոչ ֆորմալ կողմերին, խումբը շարունակում է գողություն ունենալ։ Դե ֆակտո շարունակելով գողություն ունենալ ինքը չի գործում, որովհետեւ ոչ թե այն պատճառով, որ չկան առաջարկներ, որոնք ընդունելի են, անընդունելի են Հայաստանի, Ադրբեջանի համար, այլ այն պատճառով, որ նրանք չեն տեսնում հնարավոր աշխատանքի հնարավորությունը ռուսաստանյան կողմի հետ այս պահին, այս իրավիճակում, իսկ իրավիճակը միայն բարդանում է։ Պարոն Մարգարյան, եթե Մինսկի խմբի համանախագահությունը չգործի, այս դեպքում Ղարաբաղյան հակամարտության կարգավորման բանակցություններն ինչ ձևաչափով կարող են ընթանալ ապագայում, միայն Ռուսաստանի կամ Եվրամիության միջնորդությամբ, հա՞։ Եկեք բաժանենք տարբեր հարցեր, հա, այսինքն ինչ ձևաչափի մեջ կարող են շարունակվեն քննարկումները Արցախյան կարգավորման վերաբերյալ։ Մենք արդեն նշեցինք, որ ձևաչափերը, որոնք վերաբերվում էին հայ-ադրբեջանական հարաբերություններին 20 թվականից տեղի էին ունենում Երակոում ձևաչափի շրջանակներով, շարունակվել են 21 թվականին եւ Մոսկովյան եւ Սոչիի հայտարարությունների մեջ, եւ ըստ էության դա այն ձևաչափը, որը կողմերի համար, Հայաստանի եւ Ադրբեջանի համար ըստ էության ընդունելի է։ Այլ հարցն է, որ մենք խոսում ենք, որ կարգավորման հարցը դրված է եղել Մինսկի խմբի համանախագահողների վրա, եթե կողմերը առանց Մինսկի այլ համանախագահողների գտնեն ձևաչափը, որը հարմար է լինելու կոնֆլիկտի ավարտ տալու համար, այս դեպքում by default հա Մինսկի խմբի մանդատը ավարտելու է իր գործունեությունը ունենալը։ Այլ հարցն է նորից, որ հայաստանյան կողմը հայտարարում էր, որ բանակցային գործընթացի համար նրանք տեսնում են Մինսկի խմբի նախագահների գործունեությունը որպես անհրաժեշտ էլեմենտը, որը կարող է ունենալ իր դերակատարությունը։ Համապատասխանորեն մենք ունենք եւ երկկողմանի ձևաչափը, մենք ունենք բանակցային գործընթացի հանդիպումները, որտեղ որպես միջնորդ հանդես է գալիս Եվրոպա-միությունը, մենք ունենք ձևաչափը, որտեղ որպես հանդիպման վայրը հանդես է գալիս այս կամ այն ռուսաստանյան քաղաքը եւ Պուտինը հանդես է գալիս որպես հաղորդակիչը ինչ-որ մի իմաստով, կոմունիկատորը, եւ մենք ունենք Մինսկի խմբի համանախագահողների ձևաչափի չգործող մասը, որտեղ էլի մենք կարող ենք ունենալ ֆրանսիական համանախագահողին, մենք կարող ենք ունենալ ամերիկյան համանախագահողին, որոնք ոչ թե երակոում ձևաչափով, հա, պլյուս կասպերսիկը կարող են մասնակցել տարածաշրջանային այցելություններին, այլ գտնելու են առանձին համանախագահողների այցելության ձևաչափը։ Մեզ ինչն է հետաքրքրում, մեզ հետաքրում է գտնել լուծումը, որը ընդունելի է լինելու եւ Հայաստանի եւ Արցախի համար։ Այս տեսանկյունից մենք փորձում ենք գտնել այն նաեւ այլ ձևաչափերի մեջ, նորից ասելով չհրաժարվելով Մինսկի համանախագահողների Մինսկի խմբի գործունեությունից։ Ավելի բարդ է դա, եւ դա ի հայտ է գալիս անկախ մեզանից, հա, որովհետեւ Մինսկի խմբի համանախագահողները չեն տեսնում հնարավորությունները աշխատելու այլ երկողքի ռուսաստանյան կողմի հետ։ Համանախագահության ձևաչափում Ղարաբաղյան հակամարտության կարգավորման բանակցությունները մադրիդյան սկզբունքների հիման վրա են անցկացվել, եւ այդ սկզբունքներից մեկն էլ ազգերի ինքնորոշման իրավունքն է։ Եթե համանախագահության ձևաչափը գործի, կա երաշխիք, որ ինքնորոշման իրավունքի Արցախի կարգավիճակի որոշման դրա նպատակով հանակվե անցկացնելու հարցերը ակտուալ կլինեն մեկ այլ ձևաչափում։ Շատ իֆիստական հարցն է, հա, այսինքն եթեները շատ են տվյալ պարագայում, եթե մենք հղում ենք կատարում միջազգային իրավունքի նորմերի եւ սկզբունքների վրա, այո, ազգերի ինքնորոշումը հանդես է գալիս որպես էլեմենտը, որը անընդհատ շեշտադրվում էր հայկական կողմերից որպես հիմքը բանակցային գործընթացի համար։
Այսօր մենք չենք տեսնում հստակ նշված կետերը, որոնք հանդես են գալիս որպես հիմքը հայկական կողմի դիրքորոշման և position-ի ներկայացնելու ներկայացնելու համար։ Եթե մենք ենթադրում ենք, որ խոսքը գնում է միջազգային իրավունքի մեջ ամրագրված զրույցների մասին, ըստ էության ինքնորոշման իրավունքը պահպանվում է։ Պահպանվում է նաև այն հայտարարությունը, որ Արցախը չի տեսնում իրեն Ադրբեջանի կազմում։ Եթե դա է բանակցային դիրքորոշումը, հա, position-ը, հա, որը մենք ամրագրում ենք, դա ենթադրում է ըստ էության ինքնորոշման իրավունքը։ Եթե ակում են այլ տարբերակները հետաձգված հանրակվեով, հետաձգված կարգավիճակով, հետաձգված տարածքային պատկանելությամբ, դա արդեն այլ պատմություն է, բայց մենք տեսնում ենք, որ առայժմ չեն արտիկուլացում հստակ պահանջները Հայաստանի կողմից, Ադրբեջանի պահանջները հասկանալի են, բիզիմդիրի խնդիրն, հա, մենք չենք տեսնում հստակ արտիկուլացված դիրքորոշումը, չնայած ենթադրվում է, որ կա հնարավորություն, ցանկություն պահպանել այս ինքնորոշման դրույթը որպես հիմքը բանակցությունների համար, բայց դա պետք է ավելի վար արտացոլվի, որը ավելի բարդ է տեսնել post-20 թվականի իրադարձությունների մեջ։ Բրյուսելյան եռակողմ հանդիպմանը ձեռքբերված պայմանավորվածությունների Ռուսաստանի արտգործ նախարարը խոսք արձագանքեց, դրանից հետո անգամ Ռուսաստանի նախագահը հեռախոսազանգեր ունեցավ Փաշինյանի և Ալիևի հետ։ Դուք ինչ եք կարծում, Եվրամիությունը փորձում է Ռուսաստանից խլել, այսպես ասած, գլխավոր միջնորդի դերը Հայաստան-Ադրբեջան բանակցություններում։ Այստեղ խոսքը չի գնում միջնորդի դեր խլելու մասին, այստեղ խոսքը գնում է Ռուսաստանը զերծ թողնելու կամ հերացնելու տարածաշրջանից, իսկ դա հնարավոր գործիքներից մեկն է, հա, եթե դուք կարողանում եք հանդես գալ որպես կողմը, որը ապահովում է միջնորդական առաքելությունը, որը հաջողվում է այլ դերակատարողի, Ռուսաստանի ազդեցությունը բնականաբար նվազում է այս տարածաշրջանում և այս երկրների համար, չնայած պարզ է, որ տնտեսական ազդեցությունը, որը Ռուսաստանը ունի մեր տարածաշրջանում և հաշվի առնելով ռուսական տնտեսական առնվազն անվտանգային դրա վրա ավելացնելով ներկայացությունը մեր տարածաշրջանում, դրա ազդեցությունը դժվար թե կարելի թեր գնահատել, բայց խոսքը չի գնում միջնորդական առաքելության մասին, խոսքը գնում է այն վերաբերմունքի մասին, որը արկա է այսօր հավաքական արևմուտքի մոտ Ռուսաստանի նկատմամբ, մաքսիմալ հեռացնել Ռուսաստանը տարբեր տարածաշրջաններից, արդյունքում այդու նաև Հարավային Կովկասից, ինչքանով որ դա հնարավոր է։ Այլ հարցն է, որ արդյոք Հարավային Կովկասի երկրները, Վրաստանը մի կողմ թողած, ինչքանով են նրանք պատրաստ հերացնել Ռուսաստանը իրենց արտաքին գերակայություններից և իրենց ռազմավարական գործակերական դերակատարությունից։ Հայաստան և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարները հեռախոսած զրույց են ունեցել և քննարկել դելիմիտացիայի աշխատանքները սկսելուն խաղաղության պայմանագրի բանակցություններին վերաբերող հարցերը։ Ինչ եք կարծում, բանակցությունները երկում Հայաստան-Ադրբեջան ձևաչափում կընթանան այդ հարցերի շուրջ, եթե այո, դա ռիսկեր ստեղծում է Ռուսաստանի համար, թե ոչ։ Եթե հողում կատարենք ձեր կողմից նշված Լավրովյան հայտարարությանը, մասնավորապես նրա հիշատակումը, որ գլխավոր շտաբի քարտեզները գտնվում են Ռուսաստանում և ոնց որ թե նրանք են հանդես գալու որպես հանդիսանալու հիմքը դելիմիտացիայի իրականացման համար, պլյուս դրան պատրաստականությունը Ռուսաստանի իրականացնել փորձագիտական և այլ օժանդակությունը դելիմիտացիայի բանակցությունների ժամանակ և միաժամանակ Եվրոպայի պատրաստականությունը փորձագիտական օժանդակությունը ցուցաբերելու համար, դա ինչ-որ մի իմաստով հուշում է, որ կողմերը չնայած կարող են իրականացնել երկկողմանի բանակցային գործընթացը և անդրադառնալ դելիմիտացիայի հարցերին, մեկը նրանք այս կամ այն հարցի վերաբերյալ ունենան մի պահ կարիք արտաքին, չի ասենք միջամտությանը, արտաքին խորհրդատվական ծառայությանը, որը ապահոված է լինելու Ռուսաստանի դիրքորոշման տեսանկյունից, Ռուսաստանի կողմից, Եվրոմիության կողմից այստեղ կան հարցականներ, հա, բայց բոլոր դեպքերում բանակցային գործընթացը երկկողմանի է, կողմերը պետք է առնվազն պայմանավորվեն
ce am să mă merg și ce nășoață e el. Hansna Jovi, Zeva Vurman, Zeva Ceapi, Așhatanchi, ca un carchi vera verial, înșiți hătom meca Andradarț Carohelini, Ieror de Aldera Catarohin, ca față arten Tehum, Ideriu, Nețohirea Darțunerin. Hate limitat să nu te vei lua Balcan, Carohete vii Balcan, Ierkar.